Հենց ահաբեկչության ընթացքում Էջմիածնի մայրաթոռում տեղի է ունենում Ամենայն Հայոց կաթողիկոսի ընտրությունը։ Քվեարկողների մեջ են Վազգեն Սարգսյանի եղբայրը, Արարատի մարզպետ Հովիկ Աբրահամյանը, որը մեծ ուրախությամբ լուսանկարվում է դեռևս կաթողիկոս չդարձած Գարեգին արքեպիսկոպոսի հետ։ Վերջինիս մրցակիցը կաթողիկոսի տեղապահ Ներսես Պոզապալյանն է։ Կաթողիկոս ընտրվելուց հետո Գարեգին Ներսիսյանի առաջին խոսքը հենց խորհրդարանում տեղի ունեցած ահաբեկչության մասին է։ Ծանր և տխուր լուր եմ հայտնելու այս պահին։ Ճիշտ հիմա տեղեկացա, որ պարլամենտում սպանված է մեր հանրապետության վարչապետը։ Չեմ գիտեր լուրը որքան ճիշտ է և ստուգված։ Միամտություն եղավ իմ կողմից թերևս։ Լուրերից հայտնել եմ, ասում եմ, և ծանր վիրավորված է Ազգային ժողովի նախագահ պարոն Դեմիրճյանը։